Ներկայումս փոսալցման աշխատանքները կատարվում են Արտեմ Միկոյան փողոցում, Նուբարաշենի խճուղում, Իսակովի պողոտայում, Ռուբինյանց փողոցում, Թբիլիսյան խճուղու վերջնամասում եւ կտեղափոխվենք Դրոյի փողոց, այնուհետև Թևոսյան փողոց եւ այդպես շարունակ ամբողջ քաղաքում կատարվում են փոսալցման աշխատանքներ։ Հիմնական աշխատանքները սկսում ենք մեկնարկել երեկոյան ժամը 10-ից եւ կատարում ենք մինչեւ առավոտյան ժամը 7-ը հիմնականում։ Արդեն իսկ Երևան քաղաքով մենք կատարել ենք մոտ 45 հազար քառակուսի մետր փոսալցման աշխատանքներ, նաև կատարում ենք տեղային հրատապ ժամանակավոր լուծումներ, գույքագրում ենք, որպեսզի այնուհետև կատարենք բուն փոսալցման աշխատանքները։ Ունենք տեխհսկման գործընթացը, որը կատարում է վերահսկողություն եւ նաև մեր պատասխանատու ինժեներները բոլոր տեղերը, որտեղ աշխատանք է կատարվում, ամբողջ գիշեր գտնվում են այդտեղ եւ կատարում են կրկնակի վերահսկողության ֆունկցիա։